Հուլիսի 27-ին Բաքվի Նիզամի շրջանի դատարանը մեկամսյա վարչական կալանք է սահմանել այդ երկրում հայտնի ռազմական բլոգեր Թոֆիկ Շահմուրադովի նկատմամբ։ Դրա համար հիմք է ընդունվել օրենքով արգելված ինֆորմացիայի հրապարակման արդիվ Ադրբեջանի գլխավոր դատախազության միջնորդությունը, ըստ որի Շահմուրադովը Facebook-յան էջում հրապարակել էր Կելբաջարում Ադրբեջանի ցամաքային զորքերի հրամանատարի Էնվեր Էֆենդիևի ականի վրա պայթելու մասին լուրը։ Հատկանշական է, որ հուլիսի 26-ին Ադրբեջանական սոցկայքերում տեղեկություններ տարածվեցին, որ երեկոյան Քելբաջարում ադրբեջանական բանակի որոշ բարձրաստիճան սպաներ պայթել են ականի վրա։ Բացի ցամաքային ուժերի հրամանատարից, դրանց թվում նշվել էր զորամասերից մեկի հրամանատար Վուգար Իզբանդիարովի անունը։ Չնայած ցամաքային ուժերի հրամանատարի վնասվածքները թեթև էին գնահատվում, նրա վիրավորվելու մասին պաշտոնական որևէ տեղեկություն դեռ չի հնչել։ Փոխարենը հաստատվել է Իզբանդիարովի ծանր վիրավորվելու մասին տեղեկությունը, որը կորցրել է ոտքը։ Պաշտոնական տեղեկություններով այդ երկրի իշխանությունները նաև զգուշացրել են մի շարք կայքերի ղեկավարների, որոնք իրենց էջերում տեղադրել էին այդ տեղեկատվությունը։ Բացի այդ, ավելի ուշ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հանդես եկել հայտարարությամբ, կոչանալով քաղաքացիներին զերծ մնալ Facebook-յան էջերում ռազմական բնույթի չճշտված տեղեկություններ տարածելուց։ Ըստ հաղորդագրությունների, որոշ օգտատերեր վերջին շրջանում նյութեր են տարածել, որոնք վիդեո և ֆոտո նյութերով պատկերացում են տալիս մեքենաների շարժի և այլ տեղեկությունների մասին։ Ադրբեջանի ՊՆ-ի հաղորդագրությունը ներքին քննարկումներ է հարուցել, որտեղ հնչել է նաև տեսակետ, ըստ որի Ադրբեջանը պատերազմական վիճակում է Հայաստանի հետ այնքան ժամանակ, քանի դեռ Երևանը հրաժարվում է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ընդհանուր առմամբ, զարգացումների հետագա ընթացքը պայմանավորվում է հայ-ադրբեջանական բանակցությունների ընթացքով։ Ադրբեջանում շարունակում են Երևանին մեղադրել շփման գծում իրավիճակը լարելու և պայմանավորվածությունները չկատարելու մեջ։ Ադրբեջանի Միլի Մեջլիսի պատգամավոր քաղաքագիտության դոկտոր Էլշադ Միրբաշիրը բողոքում է, որ մինչ Ադրբեջանը 32 կիլոմետրանոց Նոր Լաչինի միջանցք է կառուցում համանուն քաղաքն ու հարակից գյուղերը ստանալու պայմանով, հայկական կողմը նրա ձևակերպմամբ սեփական տարածքում դեռ որևէ շինարարություն չի սկսել։ Նա նկատի ունի տեղ կորնիզոր հատվածը, որը ապագայում պետք է միանա Լաչինի այլընտրանքային ճանապարհին։ Նա համոզված է, որ Ադրբեջանը ի վիճակի է ստիպել Հայաստանին ոչ միայն լքելու Լաչին քաղաքն ու գյուղերը, այլ ավելի մոտեցնել խաղաղության պայմանագրին, որի կարևոր գործոններից մեկը Զանգեզուրի միջանցքի գործարկումն է։ Իշխանամերձ Բաքվի քաղաքագետների ակումբի նախագահ Զաուր Մամադովն էլ ասել է, թե Երևանի Բաքվի հետ ունեցած պայմանավորվածությունները չկատարել է կամ ձգձգել է միայն օգուտ է Ադրբեջանին։ Ըստ նրա, այդ կերպ Ադրբեջանի իշխանությունները իրենց հետագա քայլերում առավել մեծ ազատություն են ստանալու։ Նա ակնարկում է, թե Բաքուն կարող է հարցը ռազմական ճանապարհով լուծել։ Մամադովը կրկնում է ադրբեջանական այն սպառնալիքը, ըստ որի Բաքուն կարող է վերջ դնել Հայաստանը Ղարաբաղին կապող ճանապարհի գոյությանը։ Երկար տարիներ արտերկրում ապաստանած ադրբեջանցի քաղաքագետ, կոնֆլիկտաբան Արիֆ Յունուսովն էլ թեպետ հայ-ադրբեջանական նոր պատերազմի հավանականություն տեսնում է, սակայն ոչ մոտ ապագայում։ Նա համարում է, որ վերջին պատերազմից հետո կողմերը վերադարձել են 1991 թվականի նախքան Ղարաբաղյան առաջին պատերազմի վիճակին։ Ըստ նրա, նախկինի պես Ադրբեջանին են պատկանում 7 շրջանները, անգամ Շուշին, սակայն Ստեփանակերտի նկատմամբ Բաքուն վերահսկողություն չունի։ Նա ուշադրություն է հրավիրում ռուս խաղաղապահ ուժերի ազդեցությանը, նշելով, որ դրա շնորհիվ հայկական կողմը շուրջ 18,000 զորք ունի Ղարաբաղում, ուստի ի տարբերություն Ադրբեջանի իշխանությունների հայտարարությունների, Ղարաբաղյան հակամարտությունը շարունակվում է։ Ադրբեջանի իշխանությունները հանրային խողովակներով լայնորեն լուսաբանում են պատերազմի հետևանքով իրենց անցած տարածքների զարգացման ծրագրերը։ Հուլիսի 19-ին Զանգելանի Աղալաքենդի գյուղը վերադարձել 41 ընտանիք։ Պաշտոնական հաղորդագրություններով առաջին հերթին առավել ծանր սոցիալական պայմաններում բնակվող ընտրված փախստականները տիրապետելու են անհրաժեշտ սոցիալական պայմանների։ Սակայն, ինչպես նշում են ընդդիմադիր մեդիալիքներն ու մամուլը, այդ գործում ևս նկատվում են անարդարության մի շարք դրսևորումներ։ Ազատության ադրբեջանական ծառայության պատրաստած տեսանյութի համաձայն, ոչ բոլոր ֆերմերները կարող են տեղափոխվել դիցուկ Քելբաջարի և Լաչինի շրջաներ և այնտեղ գործունեություն ծավալել։ Նշվում է, որ պետությունը խրախուսում է միայն նախկին տեղաբնիկներին, դնելով մեղվապահության կամ անասնապահության համար որոշ չափորոշիչներ։ Տեղափոխման ցանկություն հայտնածները պետք է տիրապետեն առնվազն 200 փոքր եղջերավոր անասունների կամ էլ 40 մեղվի ընտանիքների։ Ինչպես պարզ է դարձել, իշխանությունները վերջերս մերժել են տեղափոխվելու ցանկություն հայտնած Շամխորցի մի անհատի։ Իրավապաշտպան Նամիզադ Սաֆարովի գնահատմամբ իշխանությունների այդ մոտեցումն ակնհայտորեն անհիմն է, քանի որ դրանով խախտվում է բնակիչների միջև իրավապաշտպան
հավասարության սկզբունքը եւ խտրական մտածում է ցուսաբերվում։